Սա քաղաքացիական բնակչությանը ահաբեկելու ահաղակող գործողությունը Թվիտերում Նիկոլ Փաշինյանն այսպիսի գրառմամբ արձագանքել է մեկ շաբաթ առաջ արված Ալիևի հայտարարություններին։ Ադրբեջանի նախագահը ասել էր, թե Սիսյանը, Գորիսը, Կապանը հիմա իրենց տեսադաշտում են և Հայաստանը գիտի, ինչ է դա նշանակում։ Ալիևի խոսքերը իր Թվիտերում հիշեցրել է Հայաստանի վարչապետը։ Ի դեպ, Հայաստանի վարչապետը չի նշել, որ Ալիևը այդ հայտարարություններն արել է հայկական Շուշիում։